Կոչվում ես Մենուա Մելիք Հայկազյանն եմ։ Ես 12 տարեկան եմ։ Իսկ երազում եմ դառնալ դաշնակահար։ Ոնց որ ես համացանցում կորիզի մասին իմացա, ես մամային, պապային հայտնեցի այդ մրցույթի մասին, եւ նրանք ուրախությամբ ինձ գրանցեցին։ Հենց առաջին փուլը տեղի ունեցավ, ես անհամբեր սպասում էի այդ մեկին։ Տեսա, որ հաղթել եմ, շատ ուրախացա եւ անմիջապես պատմեցի իմ հայրիկին ու մայրիկին։ Կորիզ ֆիզմաթեսը մաթեմական մրցույթի երկրորդ փուլը շատ ավելի դժվար է, քան թե առաջին փուլը։ Մրցույթին պատրաստվում էի այդ առցանց փուլի հարցերով։ Օրինակ, գրած էր ինչ-որ օրինաչափություն, այդ օրինաչափության տարատեսակներն էի անում։ Մրցանակը այդքան էլ կարևոր չի, իմ համար կարևոր է գիտելիքը, որ ես ստացա այս մրցույթի մասնակցելու ընթացքում։ Ավելի հավեսով եմ սովորում եւ ավելի մոտիվացված եմ, որ կարող եմ մյուս տարի էլ մասնակցեմ կորիզին եւ հաղթեմ, այդպիսի նվերներ։